Բարև ձեզ, մենք կրկին այսօր Drive News-ի անձնակազմով եկանք անիվների աշխարհ։ Ես այդ խնդրեմ անիվների աշխարհը, ասեմ ինչով։ Մենք այսօր որոշեցինք փորձարկել հենց իմ անձնական սեփական ավտոմեքենան, և դրա համար մեզ հարկավոր եղան անիվներ, նոր անիվներ, որովհետև մենք գնալու ենք այսօր դրիֆտ անելու, իսկ դրա համար պետք են լավ նոր անիվներ, որպեսզի մի քիչ երկար նորմալ կարողանանք դրիֆտ անել և հաճույք ստանալ։ Եկեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ ճիշտ ասած անիվներ են պետք մեքենայի համար, սպորտային, ցածր գործով, մի քիչ լայն, բայց բավականին ոլորակով եմ ուզում, այսինքն մենք կարաչարկեք դուք ինչ ունեք, մենք հասկանանք ինչ կարելի է վերցնել։ Շատ լավ, շատ ուրախ եմ։ Մենք ներկայացնում ենք տարբեր ֆիրմաներ Հայաստանում։ Մենք անիվների աշխարհն ենք։ Ունենք GoFun ֆիրմայի, որը որ շատ մաչելի է, նաև կորեական Marshall, ճապոնական Toyo ֆիրման ենք ներկայացնում և Dunlop ֆիրմայի պաշտոնական ներկայացուցիչն ենք Հայաստանում։ GoFun-ները շատ դիմացկուն են և գինը շատ մաչելի։ Ռուսական արտադրությունից ինքը ավելի մաչելի է։ Ունենք կորեական Marshall, որը որ նույնպես լավն է։ Խորքտամ նաև Toyo ճապոնական։ Չէ, ինձ մի քիչ ավելի, ինձ թվում է բարձ, մի քիչ բարձրակարգ է պետք, որովհետև ինձ մի քիչ էքստրեմալ վարման համար է պետք, ճիշտ ասած, դրիֆտ, կայունություն, կառավարելիություն, մեքենային, որ մի խոսքով կառավարելի լինի բարձր արագությունների ժամանակ, դրիֆտի ժամանակ, համ շուտ չմաշի, համ մի խոսքով այն ամենա լավերից։ Այդ դեպքում, որ շուտ չմաշվի և ամենա լավը, մեր ներմուծած անվադողերից Dunlop-ն է, դա։ Մեծ փափուկն է, պակաս կարևոր չի։ Այո, ավելի մանրամասն, հիմա ես մեր աշխատակից Արմենին գրավիրեմ և նա Dunlop-ի մասին ավելի ստիկ կբացատրի։ Բարև ձեզ, Հարմուտ։ Քանի որ ես իմացա, դուք վարելու եք էքստրեմալ պայմաններում, ինձ թվում է ավելի ճիշտ կլինի ընտրենք Dunlop բրենդը։ Ինքը մաքուր ճապոնական ֆիրմա է, մենք արդեն 15 տարի ներմուծում ենք ֆիրման և բազմաթիվ փորձարկումներ ենք անցկացրել, իսկ արդեն 3 տարի է պաշտոնական ներկայացուցիչ ենք ամբողջ Հայաստանում։ Միանշանակ ձեր էքստրեմալ պայմաններին վարելու միան դիմանալու է Dunlop-ը և հատուկ ինքնախատեսված է դրիֆտի և ավելի շատ արագության համար է նախատեսված, բոլորանների վրա իրանք կարող են պահում, հա, ամենափորձվածներից մեկն է, խորհուրդ կտամ, դուք էլ որ ընտրեք, հաստատ չեք փոշմանի, ինքնուրույն արդեն իսկ համոզվեք, քանի որ մենք արդեն 3 տարի ներմուծում ենք և պաշտոնական ներկայացուցիչն ենք Dunlop-ների, մեր խանութ սրահը, անիվների աշխարհ խանութ սրահը, կտրամադրի ձեզ 4-ը Dunlop, որպեսզի դուք փորձարկում անեք և ձեր կարծիքը ձեր համար շատ կարևոր կլինի։ Տեսակ, շատ լավ, շնորհակալություն անձնական, ես հենց այսօր։ Իսկ սա կարող ենք հենց հիմա տեղադրել մեքենայի։ Իհարկե, մեր մոտ տեղադրումը այստեղ կատարվում է, ամեն ինչ ունենք, Ուլկանացում, հավասարակշռում, ամեն ինչ մեր բարձրակարգ մասնագետները հենց տեղում կկատարեն։ Ունեցանք նոր Dunlop անիվներ, անիվների աշխարհը տրամադրեց։ Այ հիմա կտեղադրեն մեքենայի տակ և կգնանք հենց այսօր, կգնանք փորձարկելու։ Եկեք։
սա իմ անձնական, այն ամենասեփական անձնական օգտագործման մեքենան է։ BMW, իրոպե, արծիվին սիգնալ 3 անգամ, ինքը սիրում է, էլի, գնալուց գալուց, այնպես մեր ճանապարհը էլի բնում, հետևներից էս ջուրը լցնում։ Այո։ Եվ այսպես BMW 340 Այո, 340 Հիմա շատերը կզարմանաք, ու Ալպինա չի, բայց 340-ա Ոնց, այդ միատ շատ հեշտ ձևով վերցրել ենք մեքենան և նրա մեջ տեղավորել ենք V8 մխոցանի 5-րդ սերիայի շարժիչ 4 լիտր աշխատանքային ծավալով 286 ձիավոր շզորությամբ։ Իհարկե նախորդ մեքենայի սեփականատերը, որի վրայից հանվել է այս շարժիչը, պնդում է, որ այստեղ համակարգիչն էլ է փոխված, CPU-ն, և բավականին հզոր է։ Հիմա չեմ ասի հզորությունը ինչքան է, ես ավելի լավ է, այսպես պահեմ գործարանային հզորությունը, հա՞, 386, հա։ Եվ այսպես, ես մանկուց շատ սիրել եմ կաբրիոլետ տիպի մեքենա ու վերջապես ձեռք բերեցի այս գեղեցկուհուն բավականին լավ վիճակում, լավ, մի խոսքով հիմա չեմ վաճառում, վաճառքով չեմ զբաղվում, չի վաճառվում, միանգամից ասեմ, բավականին շատ փոփոխություններ կատարված է իհարկե, թե ընթացային մասերի վրա, այնտեղ փոխանցումատուփ, դիֆերենցիալ, շարժիչ, բնական է, որ ամեն ինչ ձևափոխվել է, բայց մեքենայի թափքին ձերք չենք տվել, այո, ոչ մի փոփոխություն չի կրել, այնպես որ հանգիստ երբ ուզենանք կարող ենք այս V8-ը 4 լիտրանոց անել և տեղավորել իր նախկին 2.5 լիտրանոց շարժիչը։ Այո, այստեղ դրված է մեխանիկական բնականաբար փոխանցումատուփ, բայց 5 աստիճան փոխանցումատուփ, ինչի 5, որովհետև 6 աստիճանը արդեն բավականին մեծ փոխանցումատուփ է, ու նրան տեղավորելու համար արդեն թափքի վրա պետք է արվեր բավականին շատ վերափոխումներ, ձևափոխումներ, այնտեղ հատակը կտրվեր, մեծացվեր, մի խոսքով չենք ուզել, չենք կարել, տեղավորել ենք 5 աստիճան փոխանցումատուփ, որը շատ ավելի լավն է ինձ համար, չգիտեմ, ես միշտ 5 աստիճան եմ վարել, չգիտեմ 6-ը ինչով է լավ, ինչով է արդարացնում իրան, դրիֆտի համար խելքը իրանը չի, ուշքը գնում է։ Հա, ու հենց երևի թե հենց այդ պատճառով էլ մենք հիմա ուղևորվում ենք այս Երևան Սևան մայրուղով դեպի ուր, հեսա դուք ինքներդ կհասկանաք, ու ոչ միայն այդ պատճառով ասեմ, ոչ միայն որ իմ մեքենան նկարահանենք, այլ նաև մենք վերցրեցինք վերջապես Dunlop-ի անիվների աշխարից, վերցրեցինք անիվները, որպեսզի փորձարկենք, որպեսզի հասկանանք մոտավորապես, հա, հիմա իհարկե շատ կարճ, մենք հենց նոր ենք տեղադրել անիվները, ու բավականին համեմատած կարճ ժամանակ անցնի, միջև ես հասկանամ նրա առավելությունները, թերությունները և ամեն ինչը, բայց ինչքանը որ հասցնեմ, այսօր ձեզ կներկայացնեմ, այո, ու ամենակարևորը վերջում, երբ որ մենք արդեն հասնենք տեղ, հասնենք այդ գեղատեսիլ վայրերը, մենք կտեսնենք այդ ամենաարագ տարբերակն ուղղակի փորձարկելու, թե ինչպես են այս անիվները իրենց զգում դրիֆտի ժամանակ։ Այո, մենք այսօր ձեզ այս ավտոմեքենայով ես այս անիվներով կցուցադրենք նաև դրիֆտ, որտեղ քիչ հետո կտեսնեք դուք ինքներդ։ Մոտավորապես մի քիչ հասկացել եմ մեքենայի անիվների
փափուկ լինելու հատկությունը զգացել եմ։ Բավականին փափուկ են, չնայած որ 17 ու իմ անոց անիվներ են։ Նախորդ անիվներս բավականին կոշտ էին։ Տեսեք, խուլիգաններ են գալիս են, այսպես ինչա մեքենան կարմիր է, մի քիչ սպորտային տեսք ունի, միշտ ամեն օր այսպես խուլիգանները գալիս են կողքը, այսպես բարձր ձայներ են հանում, որ քնցեմ։ Ես ինձ համար 90 Երևան Սևան վայրուղով երթևեկում եմ, իսկ խուլիգանները գալիս պրովոկացիայի են ենթարկում։ Լավ, մի քիչ խոսենք, հետո մենք նրանով կզբաղվենք։ Անիվների փափկությունը բավականին փափուկ է։ Իմ նախորդ անիվները էլի բնականա 17 էին ու այսքան փափուկ չէին։ Էլի 225 4 անիվներն էլ լենունեղ չեն, 225 45 բարձրության վրա ու բավականին կոշտ էին։ Սենց մի քիչ ավելի չոր էր ամեն ինչ զգացում մեքենայի մեջ, բայց դրա հետ մեկտեղ այս անիվները լավ, շատ լավ զգում են ճանապարհը։ Օրինակ մենք հիմա 110 արագության բարձրանում ենք մեր շատ սիրելի, այսպես ասած, օ ոչխարիկներ, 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 գառնուկներ։ Բե։ Իշուկներ, ոչխարիկներ։ Հա։ Դուրը բացի իր մեծ իր մեջ էլի։ Գնում ենք այնպես լավտեղ։ Հա։ Հենց նոր մինչև ոչխարիկներին հասնելը 110 արագությամբ բարձրանում էի մեր շատ սիրելի Չայնին, շատ հանգիստ, այսինքն լավ պահում են ճանապարհը, իրենք փափուկ լինելու հետ մեկտեղ լավ կայուն են։ Չգիտեմ, բավական հետաքրքիր անիվներ են, ասենք ձեզ, բայց դե ամենակարևորը մեզ առջևում է սպասվում, մեքենայի ձայնը մենակ շատ հաճելի են ստացել իրականում, կեսի շատը ձեռքով ստացված է, ձեռքով պատրաստված է, բայց բավականին լավ ստացվել է, ու այն V8-ի ձայնը, որը ես ամենաշատն եմ սիրում, դուք մեր նախորդ հաղորդումներից կհիշեք, մանավանդ CL63-ի ժամանակ, ինչքան էի ասում, որ ինչքան եմ ես սիրում այդ ամտեր V8-ի ձայնը, մանավանդ երբ որ նեղ փողոցներով, օրինակ մեր սիրելի Երեկոյան Աբովյան փողոցով երբ իջնում ես, հա, տանիքը բաց, այսպես շարժիչի խլացուցչի ձայնել մտնում ա մեքենայի մեջ, սենց ողողում ա կես, սենց սրահով ողողում ա, բոլոր ին կողքերը ողողում ա, բոլորը ուշադրություն են դարձում, մի խոսքով շատ թիթի զավթ է, երբեմն նույնիսկ անկեղծ եմ ասում, ամաչում եմ, չնայած որ սա իմ մեքենան ա, անձնական, բայց ես երբեք չեմ փորձել նրա մաքսիմալ արագությունը, որ տեսնեմ թե ինչքան մինչև կհասնի արագությունը։ Չգիտեմ, ճիշտ ասած ցանկություն այդքան չի եղել, ու տենց տեղել չունենք։ Աշխարում ամենաշատը սիրում եմ 90-ականների արտադրության մեքենաները, 85 թվականից սկսած մինչև 90-ականի վերջերը, 2000-ականից այս կողմ սկալ կլինի ասեմ, որ մեքենա չկա, որ սիրում եմ, որովհետև դե բնականաշատ թանկարժեք մեքենաներ կան, որոնք արժեր, որոնց մասին երազում ենք, մի խոսքով, բայց ամենաշատը սիրում եմ այս թվականի մեքենաները, օրինակ E36, BMW-ի ամենահաջողված մոդելներից մեկը իր ընդհանուր ամբողջ պատմության մեջ ու ամենաճանաչված, ամենասիրված մանավանդ երիտասարդների կողմից, որովհետև չափերով բավականին կոմպակտ, խնայող, հզոր, իր թե տարեթևի համար, թե իր շարժիչների համար, հա,
շարժիչների համեմատ։ Եվ գեղեցիկ այն 90-ական թվականներին ամենագեղեցիկ մեքենաներից էր մանավանդ E36-ի կուպե տարբերակը, դե կաբրիոլետը չեմ ասում, կաբրիոլետը ճաշակի հարց է, մարդկանց հարավես չի սիրում, իսկ կուպե կարծում եմ բոլորն են սիրում։ Դրա համար ասում եմ կուպեն։ Կուպեն են ամենաճանաչելի, ամենագեղեցիկ այդ թվականի ամենասիրված մոդելներից մեկն էր։ Ես այս մեքենան վարելուց հաստատ ավելի շատ հաճույք եմ ստանում, քան շատ ու շատ թեկուզ նոր էս ամենավերջի թվականի արտադրության, չգիտեմ, մի հատ ինչ-որ բյուջետային, հա, որ այս մեքենայի գնի սահմաններում կլինի, օրինակ, չգիտեմ, Toyota Corolla, օրինակ, չէ, լիքը մարդկա, որ կգնա, չգիտեմ, 10,000 ամերիկյան դոլար կտա կառնի Toyota Corolla, ես կյանքում դա չեմ անի, իմ ձեռքը ուղղակի չի գնա։ Ու-տու-տու-տու-տու-տու արեցին, հիմա երևի մեզ ուզում են ձերբակալեն ճանապարհային ոստիկանները։ Այո, էլ ինչ ճանապարհային ոստիկան, որ չնկատի, որ մեր ամրագոտին ամրացված չէր, ամոթ ինձ, որ ես այսքան ժամանակ չէի հիշել, իհարկե։ Բարև ձեզ, պարոն ոստիկան։ Են ինձ էի կնդրտանում։ Դե լավ, դե եկակ հասակ կանգնացրեցիք, նես չի, որ փախնում էի էլի, ցավը տանեմ։ Նկարահանում ենք անում ուղակի, տենց մի պահ արագ մի քիչ երթևեկեցինք։ 112 կիլոմետր ժամ։ Ինչքան, 112։ Դե նկարահանում ենք անում, ցավը տանեմ։ Մոտենած որ խնդրեմ, Ահա, բայց դիրոք չի կարա։ Ապեր, մի հատ նայ էլի, մի հատ արի, արի խնդրում։ Սախ կաբելներ ա միացած վրա, ցավը տանեմ։ Բաներով սախ կպածեմ, արի բրատ, եթե նկարենք էլի ցավը տանեմ։ Նկարահանում ենք անում, պրոստը մեքենան ենք փորձարկում, հաղորդում ա, չգիտեմ, գիտես թե չգիտես, տեսել ես։ Տեսել եմ։ Հա, այդ հաղորդումն ենք նկարում, ախպեր ես։ Մերսի, ցավը տանեմ։ Բարի ծառայություն։ Տեսակ ինչ, բարի ճանապարհային ոստիկաններ, մեզ հանդիպեցին։ Ես իրականում արագ էի երթևեկվում, ինչպես ասեց 121, թե 112։ 112 կիլոմետր ժամարակությամբ։ Բայց խնդրեցինք, որ այս բաց թողեն, որովհետև նկարագրում հանում ենք անում, նրանք ընդառաջեցին։ Շնորհակալություն։ Ախ, ցավոց, նոր անիվները։ Այնը, վայ, մենք հպարտություն եմ ապրում, երբ որ ճանապարհային ոստիկանները ու վարորդները իրար հետ լավ լեզու են գտնում։ Թե չէ, չգիտես ինչի, միշտ նրանք նրանցից են բողոքում, նրանք նրանցից են բողոքում։ Վարորդները ասում են, ճանապարհային ոստիկանները միշտ անտեղի կանգնացնում են, անհիմն եսիմինչ բանման, որ տենց բան չկա, ճանապարհային ոստիկաններն է բողոքում են, որ վարորդները միշտ իրանց չեն հասկանում, մտածում են, որ իրանք անտեղի կանգնացնում են։ Դե, բայց դեմ հասկանում ենք, որ դա եկել է դեռ խորթային տարիներից, որ ժողովուրդը մի քիչ չի վստահում ճանապարհային ընդհանրապես ոստիկանությանը, բայց ըստիս հիմա շատ-շատ բաներ փոխվել են եւ հիմա շատ ավելի ուրիշ ձև է աշխատում մեր ընդհանուր ոստիկանության համակարգը։
Դե ինչ, երևի այս գեղատեսիլ վայրերում էլ ավարտենք այսօրվա հաղորդումը։ Իրականում շատ չկարողացանք ձեզ ցույց տանք, թե ինչ արեցինք, ինչքան վայելեցինք, ինչքան օլիվները մաշացրեցինք։ Այո, բայց դանլոպները ասեմ, որ բավականին լավ դիմանում են, լավ երկար մնում են, ինչքան էլ այսօր համարի ամբողջ օրը վառել ենք, բայց դեռ չեն պրծնում։ Դեռ կարծում եմ երկար կմնա իմ մեքենայի տակ այս անիվները, որովհետև ինքները տեսակ այդքան դրիֆտ արեցինք, չեն այս դուք դեռ շատ քիչ 1% տեսակ, թե մենք ինչ էր արեցինք, որովհետև դե բնականա մեր եթերաժամը պարզապես թույլ չեր տա ձեզ ամբողջը ցույց տալ։ Դե ինչ, բաց թողնված հաղորդումները կարող եք դիտել Facebook-ում, YouTube-ում, մեր պաշտոնական կայքում autodrive.am հասցեով, մնացածը բոլորը Drive News անունով։ Այնպես որ մնացեք մեզ հետ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։